Բամբեի գործում դա ճարվելին են կարծեն անցել։ Իմը ժամանակատով է պաշտպանական կողմին, որ ճարվելին պատրաստ։ Մեղադրական ճարը արդեն իսկ ասվել է, այսինքն։ Մեղադրողը, հա, ասել են ճարը։ Իսկ ինչ պատիժներ է միջնորդել։ 25 տարի, 22 տարի, 18 տարի, ես Տիգրան Հովհաննիսյանին 12 տարի։ Հա, փաստորեն 25 տարի Ռաֆայելին։ Չէ, Կարենին։ Իսկ Ռաֆայելին։ Ռաֆայելին 22 տարի, Հայկին 18 տարի, իսկ Տիգրանին 12 տարի։ Իսկ Ռաֆայելը ցուցմունք տվեց։